Չերի ջան, ոչ մի խնդիր չկա։ Ուղղակի Լևոնը ջերմություն ունի։ Ահա։ Չի դեղ տվեցի։ Լիտ, իսկ երեխուց ոչ մի նորություն չկա։ Չէ։ Լիտ, դու հիմա ես գնում խանութ։ Չէ, չէ, Գոհար ջան, չեմ կարող, ես հեսա բանալին կտամ Արամին թող տանի։ Լավ էլի Լիտ, երեք այդքան ասեցի, ես հենց հիմա կգամ ու միասին կգնանք։ Գոհար, բայց ախր… Լիտ, էլ չենք խոսում։ Բալիս, ես Լիդայի հետ հիմա գնամ խանութ կամ, լավ։ Հանգիստ գնամ, ամ։ Ես շուտ կգամ, դու լավ ես։ Լավ եմ, ամ, ուղղակի մրսել եմ, տվածը դեղ ես, ազդի ու կանցնի ամեն ինչ։ Վարկին, վարկին։ Ամ, չէ ավել։ Գոհարներ, գալիս է, որ գնանք խանութ։ Լավ, մամ ջան, դե գնա, ստեղ նստելով բան չի փոխվի էլի։ Սուր ջան, դու էլ դասի գնա։ Չէ, արժան, ես կգամ քո հետ, մինչև Մարամիկին չգտնենք, չեմ գնա։ Լավ էլի Սուր, գնա դասի, պետք չի, որ այդքան բացակա ես։ Մամ, իսկ արդյոք ասեց Լևոնը դասի գնացել է։ Չէ, ասեց, որ հիվանդ է, ջերմություն ունի։ Լևոն, բալիս, մի ժամից ջերմությունդ կստուկես ու կխմես դեղը, լավ։ Լավ, ման, հանգիստ գնա դու։ Երեխեք, դու կարեք ինձպես մի նայեք, ես է բաբշետ պես գիտեի, բայց թե քարը տարակի լենագանցին մեր ժամ եմ սխալ, պիտի ծավել հու ինչ։ Բարև ձեզ։ Բարև։ Բարև։ Չգիտեմ, ինչ ինձ գիտեմ։ Դասարան դուրը ես փակա, որ ստեղ կանգնել եք։ Ուրեմն դու ես տղուն ընտադեցիր, դիք հարցնելու համար, հա։ Լավ, ապուշությունը լսելու ցանկություն չունեմ, ոչ էլ ժամանակ։ Տեսար։ Լուս դասարանի բանալին կտաց, բացենք, մտնենք ներս։ Մայրամի մոտ է մնացել, երեք իրանք է ներտապահել ես ակնկալ։ Այդ քեզ բան չասկա, թե չկարողանում մի քիչ արագ շարժվի, կարող է գիտի պիտի գանք ու իրան սպասենք։ Պահո։ Քրկրվին կոշիկները թա։ Բարև։ Ինչ-որ բան է եղել։ Չէ, Լուս ջան, բան չի եղել։ Մի տեսակ ես, ասեցի ինչ-որ բան է եղել։ Մի իսկ Լևոնը ուր են, գիտես երբ են գալու։ Չէ, Լուս ջան, չգիտեմ։ Հրեշտակին թագի ծրկել են, Լևոնը էլ չի ուզում տեսնի։ Ինչ գիտես, Լիլ։ Գիտեմ էլի, որ ասում ման ջան։ Լուսյան, գիտես չէ կողքիցս անգամ ես սանտիմետր գնում ես, շատ եմ կարոտում քեզ։ Լավ, երեխեք, ես հեսա կգամ։ Տան հեռախոսին չի չես վերցնում։ Ուրես, չի չես գալիս։ Ստացում են չեմ դիմոն մեսը սիրտս կպայթի։ Thank you.
Միլ ջան։ Ասկուց։ Իս ինչ ես տեղ նստել։ Չգիտեմ Սուր ջան, դասարանում այնքան ճնշող է, չեմ դիմանում։ Կարող ա Լիլոյի հետ կապված։ Չէ Սուր ջան, Լիլոյին ես երբեք էլ ուշադրություն չեմ դարձրել։ Ուղղակի առանց Լևոնի դասարան այնքան դատարկ կա, նույնց ճնշող, չգիտեմ Սուր չեմ դիմանում։ Սուր, Լևոնին չես տեսել, ինչի չի գալիս դասի, Մայրամինան դեռ փնտրում։ Իլջան, երեկ Լևը կորել էր, չկար, գովարծության ասում էր ինչ-որ հիվանդա ջերմություն ունի։ Ինչ։ Հա Միլջան, ես այս ժամը նստելու եմ, մի հատ գնամ Լևի մոտ, զանգումել եմ համարը, անջատած է երևի, քնելա անջատելա, որ ոչ մեկ չխանգարի։ Միլեն ուր։ Ես էլ մտածեցի ինձ մոռացել ես։ Բարև Արտյոմ։ Բարև։ Իսկ գուցե հենց այստեղից սկսեր։